Վարչապետ Շուշի հետ կապված հարցը հետևյալն է. Դուք ձեր ելույթում կամ հարցին պատասխանելիս նշեցիք, որ պատերազմը հնարավոր կարող էր լինել կանխել կամ կանգնացնել, եթե կամ այն պայմաններում, որ կուզեին Շուշին։ Եվ ձեր ելույթի ժամանակ Արգոս նախարարության խոսնակը գրառում է կատարել, որտեղ ասել է, որ քաղաք գործընթացի որևէ փուլում չի եղել Շուշի քաղաքից հրաժարվելու հարց, եւ այս գրառումը տարընթերցումների տեղ է տվել։ Խնդրեի ավելյալ պարզաբանեիք քաղաք գործընթացի մասով Շուշի հետ կապված հարցերը եւ դրան հաջորդած պատերազմի ընթացքում։ Ես Տիկին Հայրապետյանի հարցինի պատասխան արդեն այդ ասացի, այդ հարցին պատասխանեցի։ Ինչ նկատի ունեի։ Նկատի ունեի այդ խաղ գործընթացում, այդ փաթեթներում, որոնք չեն ընդունվել, միշտ եղել է փախստականների վերադարձի հարց, փախստականների եւ բռնի տեղահանվածների հարց։ Եվ երբ որ աշխատանքային մակարդակում պարզաբանումներ ենք փորձել ստանալ, թե այս կամ այն կետում ինչն է, որ ընդունելի կարար լինի, կարող է դարձնել և ինչ է նկատի առնվում, այդ կետի ներքո միշտ նկատի է առնվել ադրբեջանական կողմից, որ առնվազն Շուշի պետքա մեր փախստականները վերադառնան միշտ։ Եվ երկրորդը, պատերազմի մեկնարկեցի վեր, երբ որ եղել են տարբերակներ, թե ինչ տարբերակներով մենք կարող ենք գալ համաձայնության, որ պատերազմը կանգնի, եթե ոչ ամենասկզբում X պահից, ես հիմա կարող ենք ստուգել, գուցե 5 օրից, 6 օրից, 7 օրից, Շուշին որպես նախապայման պատերազմի դադարեցման հայտնվել է օրակարգում։ Եվ սա անհերքելի փաստ է։ Իմ ասած առաջինն էլ է անհերքելի փաստ, երկրորդն էլ է անհերքելի փաստ։ Եվ երբ որ ասում են խաղաղ գործընթացում, էլ իմ ասում է, փաթեթը տենց էր, լուծեիք հարցը, բա։ Ինչի՞ չի լուծվել, եթե տենց լավ տարբերակ կար, ինչի՞ չի լուծվել։ Եվ վերջին 30 տարում, եւ վերջին 2.5 տարում, բա լուծեիք։ Մտենց լավ տարբերակներ են եղել թղթի վրա սիրուն գրած, ու Հայաստանը հրաժարվել է, ուրեմն ով որ տենց բան ասում, հիմա կգա և իմ առաջ պատասխան կտա, թե բա տենց լավ տարբերակներ են եղել, չի ասվել այդ տարբերակների մասին, չի ստորագրվել այդ տարբերակը, ուրեմն կենթարկվեմ պատասխանատվության այդ անպատասխանատու վերաբերմունքի մասին, որ տենց լավ տարբերակներ են ունեցել, ու չեն եկել ասել, բայց տենց լավ տարբերակներ ունենք, եկեք ընդունենք։ Նարեկ Մկրչյան, պատասխանեցի ես հարցին, պարզաբանվեց թե չէ։ Այս նուրբ հարցը կարևոր, ես ուզում եմ, որ մինչև վերջ պարզաբանվի։ Արձագանքեք, պարոն Ռուբինյան։ Պարոն վարչապետ, ես ենթադրում եմ, որ որպեսի ավելի պարզաբանվի, լավ կլիներ, որ ներկայացնեք, դուք խոսեցիք ադրբեջանցի փախստականների վերադարձի մասին Շուշի, որը եղել է քաղաք գործընթացի մեջ ներկայացված փախստականների վերադարձի մասին, բայց շփումների ընթացքում, երբ որ պարզաբանվել է, թե ասենք նախկինում եղած այդ բանակցային գործընթացի վերաբերյալ, սա ինչ է նշանակում, որոնք են ընդունելիության սահմանները, այդ հարցը միշտ էլ գոյություն ա ունեցել, ձևակերպված այսպես, թե ձևակերպված այնպես, կարելի է ձևակերպել այնպես, որ կարդաս չհասկանաս ինչ ա գրված, բայց ի վերջո հարցի պարզաբանման փուլերում դա ի վերջո գալիս կանգնում ա, դա գործնական ինչ-որ բան ա, չէ նշանակում, երբ որ փաստաթղթում բան արված ա։ Հա, եվ ես առիթով ասեմ,
որ արտաքին գործերի նախարարին աշխատանքից ազատելու որոշում եմ կայացրել։